Ողջունում եմ ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին, եթե Երևանում եք FM 106 եւ 5 հաճախականությամբ եք մեզ լսում լրատվական ռադիոյի եթերում, եթե Արցախում եք, ապա Արցախի հանրային ռադիոյի կապուղիներով եք լսում։ Մենք սկսում ենք Միացում հաղորդաշարը, Երևանից ձեզ համար աշխատում է Դավիթ Խումարյանը, Ստեփանակերտից Տաթև Խաչատրյանը։ Երևանի տաղավարում հյուրընկալել ենք Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Արամ Մանուկյանին։ Պարոն Մանուկյան, նախ շնորհավորում եմ ձեզ։ Տաթև, առաջին հարցը ձեզ։ Շնորհակալություն Դավիթ, բարև ձեզ, ողջունում եմ պարոն Մանուկյանին եւ իմ առաջին հարցը գուցե ավելի փիլիսոփայական կհնչի, քան զուտ լրատվական ու ինչ որ վերլուծական, բայց այնուամենայնիվ թույլ տվեք հարցնել։ Այս պահին ինչը կխանգարեր ձեզ նույն ողջևորությամբ ու նույն ցնծությամբ ընթերցել Հայաստանի անկախության հռչակագիրը։ Շնորհակալ եմ Տաթև, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ մեր արցախցի բոլոր ռադիո լսողներին։ Իսկապես ուրախ եմ, որ այս հաղորդումը կազմակերպվեց, այսպիսով հնարավորություն չէի ունեցել խոսել եւ Հայաստանի եւ Ղարաբաղի ժողովրդի հետ։ Պատասխաններ լինելու են անկեղծ, չի կարող այլ կերպ լինել։ Շատ ուրախ եմ, որ այդպիսի հարցեր եք տալիս, այդ ձևի հարցեր ավելի շատ տվեք, քան այսօրվա վիճակի հետ կապված, որովհետեւ ես ինձ ավելի շատ տեսաբան քաղաքական գործիչ եմ համարում, քան պրակտիկ գործիչ։ Ինչն է խանգարում, որ ավելի ողջևորվածությամբ ասեմ, իրավիճակը, ափսոսանքը մեր անցած տարիների, ափսոսանքը, որ մենք ձեր հետ, ձեր ժողովրդի հետ, Հայաստանի ժողովրդի հետ տառապանքների գնով, տուժվելու գնով, հիասթափության գնով, զոհերի գնով կերտեցինք մեր պետականությունը, Հայաստանը մեծացավ 12000 քառակուսի կիլոմետր, Ղարաբաղը դարձավ դե ֆակտո Հայաստանի անքակտելի մաս, դրամ, անձնագիր, գնալ, գալ, եկեղեցի, շփում, դարձանք մի մարմին, միասնական, միասին։ Եվ այսօր ցավոք սրտի ընթացք տանում է նրան, որ մենք անխոհեմ պատերազմի պատճառով կորուստներ ունեցանք։ Ես երեք նայում եի մեր մշակութային կորուստները Ղարաբաղում, թե ինչ կորուստներ ենք ունեցել, ինչ պատմական, ինչ մշակութային շերտեր ենք կորցրել։ Մարդ մղկտում է, խեղճանում է, 160 եկեղեցի ենք կորցրել, 8 թանգարան, 20000, ես մշակույթի մարդ եմ, 20000 էքսպոնատ մենք թողեցինք, ունիկալ գործեր, 1400 անշարժ հուշարձան ենք կորցրել։ Ոնց կարող ես այդքանը կորցնելուց հետո, լա չեմ ասում մեծագույն կորուստը, 10000 Ղարաբաղի ընտանիք այսօր տուն տեղ չունի, ապրելու տանիք չունի, այլ չեմ ասում զոհերը, այլ չեմ ասում վիրավորվածները, հիասթափությունը։ Այդ վիճակում ես կլինեմ կեղծավոր, եթե ուրախ լինեմ, ոգևորված լինեմ, նույն առոգանությամբ խոսեմ, բոլորս ջարդված ենք, բոլորս կոտրված ենք, առավել եւս մենք, առավել եւս ես, որովհետեւ մասնակիցն եմ եղել այն մեր հաջողությունների, այն խոհեմ, խելոք, դժվար տարիները հաղթահարել ենք, երկիր ենք կառուցել ու հասել ենք Հրանտ Մաթեոսյանի ասած լուսավոր դար, 21-րդ դարում կորցնում ենք, 21-րդ դարում գերի ունենք։ Մի տեսակ չի բռնում էլի 21-րդ դար լուսավոր քաղաքակրթության գագաթ ու հանկարծ ֆեոդալական կարգերի ադաթներ, գերիներ, սահմաններ, առևանգումներ, գողություններ, տարածքներ են գրավում, քո ինքնություն են կորցնում։ Այդ առումով է, որ եւ բնական է, որ պետք է չլինեմ ողջևորված, որովհետեւ իմ 30 տարիների իմաստավորված արդյունքով, դրական արդյունքով ձեռք բերած հաջողությունները մսխվում են, սպառվում են։ Այդ առումով ներող կլնենք, որ շատ չեմ կարող ողջևորել։ Ես ինքս ողջևորված չեմ, ոնց կարող եմ ողջևորել, եթե ես այդպեսին չեմ։ Այդպեսին է պատասխանը Տաթևիկ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Շնորհակալություն եւ մի բան էլ, ինչ է կարծում խնդիրը, որ այս 30 տարիների ընթացքում, որ ասում եք այդ հաջողությունները մսխեցինք եւ չկարողացանք պահպանել այդ ողջևորությունը, չկարողացանք պահպանել այդ ոգին։ Խնդիրը ինչու՞մն էր ավելի շատ։ Սերունդի խնդիր էր, գիտակցության, թե հասարակության մեջ ինչ որ խնդիր կար, որն էր մեր գլխավոր խնդիրը։ Շարաշալի հարց։ Մտածողության փոփոխությունը, հոգեբանական փոփոխությունը, սկզբից կամ մենք հաղթեցինք, որովհետև սկզբում հեղափոխություն տեղի ունեցավ մարդկանց մտածողության մեջ, հոգեբանության մեջ։ Մինչ այդ մեզ միշտ սովորեցրել են, դաստիարակել են, որ մենք զոհ ենք, որ մեզ պետք է ուրիշները տիրություն անեն, մեկը մյուսին պիտի հաղթի, մենք կարող այդ արանքում շահենք։ Մեզ միշտ ցեղասպանությունը բերել են որպես հիմնական խաղաթուղթ, որ եթե խելոք չմնաք,
էլի այդ բախտին կարժանանակ եւ մեր 88-ի շարժումը Ղարաբաղյան շարժումը բերեց գաղափարներ, բերեց նոր մոտեցումներ, մտածողության նոր ձև։ Զոհի կարգավիճակից դուրս եկանք, տեր փնտրելու այդ տվայտանքներից դուրս եկանք, ուժերին համապատասխան համաձայն քայլեր անելը դարձավ մեր գործելակերպը եւ այդ ամենի արդյունքում այդ վստահությունը, այդ արժանապատվությունը դարձավ մեր անկախության, մեր պետականության դրոշը։ Դրանով շարժվեցինք, աշխարհի լեզվով գնացինք։ Ղարաբաղը ինչու այդ ամբողջ տարիներին հաղթեց, որովհետեւ հիմքում դրված էր ինքնորոշումը։ Հիշում եք երևի Գերագույն խորհրդում մենք օրենք ընդունեցինք Հայաստանի իշխանությունները երբևէ չեն ստորագրի որևէ թուղթ, որի տակ չլինի Ղարաբաղի ժողովրդի համաձայնությունը։ Սա ինքնորոշման մեծագույն հաղթանակ էր, աշխարհը այս լեզուն հասկանում էր։ Մենք աշխարհի այդ լեզվով խոսում ենք, դա այլ հետադարձ կապը կար, այդ ֆիդբեք կոչվածը կար եւ աշխատում էր։ Հետո տեղի ունեցավ այս մտածողության փոփոխությունը։ Մենք սկսեցինք պոռոտանալ, մեծամտանալ, այդ պոռոտակցության հաղթանակների հաշվին սկսեցին կաշառք վերցնել, սեփականություն ձեռք բերել, որոշ գեներալներ, որոնք անգամ հերոս էին, դարձան կաշառակեր, սկսեցին լավ ապրել, ընդ որում սա բոլոր պատերազմների հետ ընթաց ֆենոմենն է։ Բոլորը զգում են, որ լավ բան են արել, ուրեմն արժե որ հաջորդ տարիները իրանք վայելեն։ Շատ գեներալներ գիտեմ, ինձ լավ գիտեք, Տաթև հենց ձեր մոտ էլ ապրում են այդպիսի մարդիկ, որոնք ամենահարուստներն են Ղարաբաղի կամ Հայաստանի։ Փոխվեց մտածողությունը, սկսեցին պոռոտանալ, զենքի վրա փող չդնել, սահմաններ ամրացնելու վրա փող չդնել, դիվանագիտական կապերում բարեկամների թիվը գնալով քչացավ, եւ մենք եկանք հասանք այն մեր կոտրած տաշտակին։ Այսինքն սա երկար տարիների այդ մտածողության, այդ վարվելակերպի արդյունքում եղավ, միանգամից չի եղել այս ամենը։ Մենք դանդաղ կաթիլ հասել ենք սրան մեր ամբարո կյանքով, մեր ընչաքաղց կյանքով, մեր արկածախնդիր կյանքով եւ դա դարձավ մտածողություն, իսկ այս մտածողության մեջ քաղաքացին ոչնչացավ։ Անկախության տերն ու Ղարաբաղյան շարժման տերը եղել է քաղաքացին։ Ես ուզում եմ հիշեք մահապարտների գունդը, կամավորականների գունդը։ Մենք պատերազմը հաղթել ենք, պատերազմը սկսել ենք կամավորականներով։ Սովորական ոչ որակյալ զենքով, բայց կար ոգի, կար տրամադրություն, Ղարաբաղի ժողովուրդը ոտքի կանգնած էր, զգում էր Հայաստանի շունչը, Հայաստանի ամբողջ ժողովուրդը գիտեր, որ չարքար ձևով ապրում է, բայց կռիվ էր տալիս այդ իրավունքների համար։ Քաղաքացին էր խաղացողը։ Այն որ քաղաքացուն կոտրեցինք իշխանավորը սկսեց խաղալ, եւ իշխանավորն էլ ինքն իրեն նվեր տվեց։ Մենք կորցրեցինք այդ հնարավորությունը, կորցրեցինք զարգացման, մրցունակ լինելու հնարավորությունը, իսկ խելոք մարդիկ ասում էին, քանի դեռ հաղթել ենք, եկեք դաշն կնքենք, եկեք արձանագրենք մեր հաղթանակը, որովհետև ժամանակը ի վնաս մեզ էր աշխատում։ Ադրբեջանը վառված էր, մղկտում էր այդ պարտությունից եւ վրեժ լուծելու համար ինքը տարի ու վրա ծախսում էր։ Դեռ պարլամենտում էի 12 թվին արդեն ես այդ ելույթները ունեցել եմ։ Իրենք զենքի վրա ծախսում էին այնքան, ինչքան մենք մեր պետության վրա ենք ծախսում։ Այո, կարտենց երբ Ադրբեջանի ռազմական բյուջեն հավասարվել էր Հայաստանի ընդհանուր բյուջեին։ Այո, ակնհայտ էր, որ մեր մոտ իրանք 4-5 երեխա էին ծնում, մենք մեկն ենք ծնում, մենք արտագաղթում ենք, իրանք չէին արտագաղթում։ Ես միշտ մտածում էի, որ մենք կհաղթենք այս բանի մեջ, քանի որ իրանք ավելի կաշառակեր են, ավելի որկրամոլ են, քան մեր իշխանավորն են։ Բայց բանից պարզվեց, որ իրանք ինչքան էլ գողանում էին, այդ գողացածից մի մասն էլ կամ բյուջեի մի մասն էլ եթե գնում էր բյուջեի, մենք այդ մասում կրվում էինք։ Ժամանակի մեջ կրվում էինք։ Մենք կորցրեցինք այդ ընթացքում դիվանագիտական մեր աջակցությունները։ Առաջին պատերազմի ժամանակ Տաթևը կվկայի, որ այդպես էր, աշխարհի երկրները մեզ չեն ասել, այս ինչ եք անում Ղարաբաղում։ Իսկ հիմա ասեք, խնդրում եմ, ով կա, որ չասի, որ սահմանները գծեք, դաշն կնքեք եւ Առաջի պատերազմին մենք ունեցել ենք միանշանակ աջակցությունը պրակտիկորեն բոլոր երկրների, այդ թվում նաև իսլամական երկրներ կային, որոնք որ մեզ աջակցում էին։ Լրիվ ճիշտ է։ Նվազագույնը ունեցել ենք չեզոքությունը։ Մենք ունենք այդ ժամանակ Վրաստանի չեզոքությունը, որը նույնպես տարածք էր կորցրել, Թուրքիայի չեզոքությունը, Արաբական լիգայի երկրների չեզոքությունը, մենք կարողացանք կանխել Պակիստանից, Աֆղանստանից մոջահեդների մուտքը Ղարաբաղ, ինչը չստացվեց այս անգամ, որովհետև դա սրա գործել չարվեց դրա վրա։ Այսինքն երկիրը հզոր է, ողնաշարը ուղիղ է, այնքան ինչքան փող ունի եւ ինչքան բարեկամ ունի։
Բոլոր պատերազմների ուղեկցող բաներն են, զինվորը, փողը, բարեկամը։ Մենք այս պահին ունենք $9 միլիարդ պարտք։ 9 միլիարդ։ Դա նշանակում է մեր հարստության 60%-ը։ Ով է քեզ փող տալու, վարկ տալու, եթե տանել քեզնից քթից հանելու են։ Բարեկամներ, խնդրեմ ասեք, ովքեր են այն հազար երկրները, որոնք այսօր մեր խնդիրն են առաջ քաշում, կամ Ղարաբաղի անկախության խնդիր են առաջ քաշում։ Չկա այդպիսի բան։ Պարոն Մանուկյան, Տաթևը ոնց որ մեծից սկսեց, փիլիսոփայական հարցերից, ես փորձեմ շարունակել, հետո կվերադառնանք ավելի լոկալ տեղական հարցերին։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունը անկախության հռչակագրի, երբ դուք ընթերցում եք առաջին անգամ հռչակագիրը, հստակ պարզ էր ինչի մասին է Հայաստանի Հանրապետությունը եւ ավելի կարեւոր է ինչի համար է։ Շատ ճիշտ եք։ Ես մի համոզմունք ունեմ, դա իմ տպավորությունն է, ես դեռ քան մեծ չեմ, միգուցե կան բաներ, որոնք որ ես դեռ չեմ հասկացել, բայց իմ տպավորությամբ Հայաստանի եւ ներքին քաղաքականությունը եւ արտաքին քաղաքականությունը պատտվում է Արցախի շուրջ։ Այսինքն եւ մեր տարաձայնություններն են ներքին եւ արտաքին Արցախի վերաբերյալ եւ մեր միասնություններն են Արցախի վերաբերյալ։ Մի հարցի մեջ փորձեմ երկուսը ձևակերպել։ Ինչ պետություն է այլևս Հայաստանը, ինչի համար է ինքը։ Եվ դուք մի քաղաքական ուժի ներկայացուցիչ եք, որը որ առանձնանում էր բացի լիբերալ հայացքներից, նաեւ Արցախի հարցի ինչ որ մի տեսակի լուծում առաջարկելով, որը որ իմ կողմից ընդունելի չի եւ չէր, այնքան էլ պոպուլյար չէր, բայց ինքը ինչ որ մի ճանապարհ էր ու դուք այդպես դիրքավորվում եք քաղաքական դաշտում։ Ոնց պիտի մենք ապրենք որպես պետություն եւ ոնց պիտի դուք առաջ գնաք որպես քաղաքական ուժ։ Շատ լավ հարց է։ Ամրացնեմ ձեր ասածը։ 90 թվականի ընտրություններից սկսած մինչև վերջին ընտրությունները ներառյալ բոլորը եղել են հիմնականում Արցախի հարցի շուրջ։ Բոլորը։ Մենք իշխանության եկել ենք 90 թվին Ղարաբաղի անկախության, Ղարաբաղի Հայաստանին միացնելու նույնիսկ որոշում ենք ընդունել հարցով։ Դա եւ լավ է, որովհետեւ կա մոտիվացիա, կա համազգային գաղափար, խնդիր, որի շուրջ ազգը համախմբվում է։ Միշտ էլ այդպես եղել է։ Վերջին պատերազմի առաջին օրերին ես հիշում եմ ինչ ոգևորություն էր աշխարհի հայության եւ Հայաստանի հայության միջեւ։ Դա այն ցավոտ բաց ներն է, որի վրա անընդհատ պիտի աշխատես, բայց ցավալիորեն նաեւ որը միշտ շահագործվում է, չարաշահվում է։ Մեր մոտեցումը ինչու էր այդպես։ Մեր մոտեցումը հետեւյալն էր։ Մենք հասել ենք որոշակի հաջողության, դրանից ավելին չէինք կարող, հավատացեք ինձ, չեմ ուզում երկար հիմնավորել այդ ասածս, եւ հասել էր մի պահ, երբ պետք է խնդիրը լուծվեր, որովհետեւ հեռանկարում հաշվարկները ցույց էր տալիս, որ այն շարունակելու դեպքում ժամանակը աշխատելու է ի վնաս մեզ։ 96-ից սկսած, երբ արդեն պատրաստ էր երանախագահության փաստաթուղթը, երբ առաջարկում էին ստորագրել, այն 96-ից սկսած զուգահեռ Ադրբեջանը սկսեց իր նավթային գործոնը միանգամից արագացված հզորացնել, դրանով ինքը դարձավ համաշխարհային գործոն, միջազգային խաղացող, Սոկար կամպանիան դարձավ նվազագույն էսպայն 10 հզորագույն երկրների մասնաբաժին, եւ նրանք սկսեցին փողեր աշխատել դրա վրա։ Ադրբեջանը այդ փողերով սկսեց զենք առնել եւ բարեկամներ ձեռք բերել, հիշում եք նոր ասեցի, որոնք են պետության հզորություններ, փողը, բարեկամները, զենքը։ Ինքը այդ բոլոր գործոններով սկսեց ուժեղանալ։ Անգլիան դարձավ նրանք գործընկերը, Ճապոնիան, Ամերիկան, Ավստրիան, Հունգարիան, Թուրքիան, այսրանք բոլոր այն երկրներն են, որոնք ունեն մասնաբաժին։ Շվեյցարիայում ստեղծվեց մի կոնսորցիում, որի միջոցով այդ զենքերը սկսեցին անգամ միջազգային բաներով, անգամ բյուջեում չէր երևում ադրբեջանական, ժամանակը սկսեց աշխատել ի վնաս մեզ։ Պլյուս երանախագահությունը 3 երկրները արդեն ունեին հայտարար Ռուսաստանի հետ համաձայնեցված, որ շատ կարևոր է, փոխզիջումային տարբերակ։ Մենք որ սկսեցինք խուսափել այդ փոխզիջումային տարբերակից, մենք սկսեցինք արհամարել այդ հզորներին։ Աշխարհի հզորներին արհամարելը փոքր երկրների համար ռիսկ է։ Դու մաքսիմում կարող ես խուսանավել այդ հզորների արանքում, բայց եթե հակառակ ես գնում, դու պետք է պատժվես։ Այսինքն ժամանակը եւ բարեկամների առումով, եւ փողի առումով, եւ զինակիցների առումով
եւ զենքի առումով սկսեց ի վնաս մեզ աշխատել։ Եվ դա այն պահն էր, որ պետք է համաձայնություն կնքվեր, մի մասը տրվեր, ինչի համար էլ գրաված էր այդ տարածքները։ Մենք 12000 քառակուսի կիլոմետր որ ազատագրել ենք, 12000-ի պահելու խնդիր չենք ունեցել։ Մի մասը դա այն բանակցային միջոցներ, որը տալիս էր եւ Ղարաբաղի կարգավիճակի մասին էր արդեն խոսում, որին համաձայն էր Ադրբեջանը։ Սա էր ամենակարևորը։ Ադրբեջանը այն վիճակում էր, որ պատրաստ էր այդ թուղթը ստորագրելու, առավել էլ չեմ ասում, Ռուսաստանը արդեն պարտադրում էր միջազգային հանրությունը մեզ առաջարկում էր այդ խնդիրը։ Այն ժամանակ եթե մենք գնայինք կներ շատ ավելի բարենպաստ, շատ ավելի լավ պայմաններում եւ մենք դուրս կգայինք զարգացման ուղի։ Ես ցանոթ բաներ ունեի, դեպուտատներ շատ ենք շփում Ադրբեջանի հետ։ Նույն ձև էլ իրենք էին մտածում, ասում էին ինչի ենք մենք ամեն մի երկիրը տարեկան 4-5 միլիարդ ծախսում եւ դա մեր ժողովրդից է գնում։ Եկեք այդ դաշինքը կնքենք, դուրս գանք այս պատերազմական վիճակից եւ մեր երկիրը զարգանա եւ ձեր երկիրը զարգանա։ Դա մեզ համար լավագույն հնարավորություն էր հաղթողի դիրքից ստորագրել եւ չէինք հասնի այս վիճակին, որովհետեւ իսկապես ընթացքը ակնհայտ էր, որ գնում է այդ ճանապարհով։ Մենք մերժեցինք, մենք վախեցանք, ճշմարտությանը նայել, մենք պոպուլիզմի հիվանդությամբ գնացինք, ոնց կարաս տարածք տաս, երբ որ արյունով ես գրավել, ոչ մի ցույց չպետք է տա։ Այսպես մտածում էր հանրապետականը, այսպես մտածում էր Ռոբերտ Քոչյանը, այսպես միշտ մտածել է Դաշնակցությունը, եւ այս մտածողության արդյունքում մենք ստացանք արկածներ։ Հանրապետական կուսակցության իմ ծանոթները միշտ մենք միջազգային կառույցներում աշխատում ենք, ասում են մեր լուծումը չլուծումն է։ Կարող է 50 տարի հետո նպաստավոր լինի, ասում եմ կարող է 50 տարի հետո նպաստավոր լինի, բայց այն որ ակնհայտ մենք հիմա գնում ենք կորստի ճանապարհով, այդ ակնհայտ է։ Ուրիշ մի թիվ ասը մենակ երեքա։ Մեր արտագաղթը հերիք էր, որ մենք մեր վրա սառը ջուր լցնեինք, ցնցուղի տակ մտնեինք, մտածեինք, որ այս արտագաղթը դա նշանակում է կրթություն տակորում, զինվորը տակորում, հարկմուծողն է կորում, քաղաքացին իր գնացողը իր հետևից բարեկամներին ատամ, եւ մենք գնացինք այս սպառման ճանապարհով զուտ այս մտածողության պատճառով։ Տաթևի հարցի պատասխանը այվես էր։ Մեր մտածողության մեջ ռիվերսը, հետ դարձը խեղճացրեց մեզ եւ մենք ունեցանք օրինաչափ այս արդյունքը, օրինաչափ։ Սա պատահական արկած չէր, որ մեր գլխին ընկավ։ 98-ից այս բանը եկավ եւ հիմա էլ ցավալիորեն այդ գործընթացը շարունակվում է։ Հիմա արտագաղթը պակաս չէ, քան 2008-ին էր, որովհետեւ այս վիճակում քչերն են ուզում զինվոր երեխա ունենան։ Քչերն են ուզում, հիմա ինչ ես կարա մեղադրես։ Փողեր են ծախսում արտագաղթելու համար։ Եվ սա էլի գիտեք ոնց է, տան տիրոջ նման պիտի մտածես։ Էլի այս վիճակում էլ հարկավոր է կանգնեցնել այս ընթացքը, լուծում գտնել, սառեցնել, եղածը պահպանել։ Հա, իմ ասացի մեջ հերոսականություն չկան, պինդ դուխով տղա բան չեմ ասում ես։ Եղած եկեք պահենք։ Ղարաբաղի հարցը, Ղարաբաղի բնակչության անվտանգ ապրելը այսօր մեր թիվ 1 խնդիրն է։ Ճոռոմ եկեք չխոսանք։ Ղարաբաղի 100,000-անոց բնակչության այնտեղ ապահովությունը այսօրվա այս ժամանակաշրջանի թիվ 1 խնդիրն է։ Եթե ռուսներն են պահում, էլի այդպես է։ Ով ուզում է պահի, ինչ խնդրով, ինչ ձևով Հայաստանի բյուջեն քչացնելով, այնտեղ տներ կառուցելով, նրանց ուսումնական տեղեր տալով, դպրոցներ կառուցելով, պետքա այդ բնակչությանը տեղ պահես, Աստված տա, հաջորդ սերունդը 5 տարի, 25 տարի հետո էլի ուժեղանա, էլի պորտ կա, էլի նոր խնդիրներ դնի, բայց այդ իմ ասած 25 տարի հետո այդ խնդիրը չի կարա դնի, եթե բնակչությունը այնտեղ չապրի։ Որևէ մեկի հիմար մետքով կանսի, որ մենք այսօր Նախիջևան հետ ենք բերելու։ Իսեր Աստծո, եկեք ստաբ լինենք, էլի։ Ես պոետ չեմ, ես երեխա չեմ, որ այդ ձևի երազներով տարապեմ։ Այն հիմարություն որ հիմա, հա, հայկական հողեր Թուրքիա, եկեք գնանք գրավենք։ Գնացեք գրավեք, ով է խանգարում։ Կարում ես գնա։ Ուժը ներումա գնա, ուժեղացի, խնդիր դիր ուժեղացի, բայց այսօր կարաս։ Եթե չես կարան չես հաթաթա տալիս Թուրքիային, ինչ ես ռուսական բազանստից դուրս հանելու առաջարկանում։ Բա ռուսները բહેրանան ռուսական բազան էլ գնա։ Այդ իմ ասած Ղարաբաղի անվտանգությունով է պահելու։ Ռեալությունները հզոր են ամեն քաղաքական գործի համար ռեալությունից են կողմ ուրիշ գործիք չպետք է լինի։ Էմոցիա չպետք է լինի, երազ չպետք է լինի։ Ներքաղաքական հարցերից խոսեցիք, ես կրկնեմ հարցը, հա։ Մինչև պատերազմը, այսինքն անցած տարի սեպտեմբերի 22-ին
երբ մենք նկարահանում ենք այս հաղորդումը, քաղաքական ուժերի տարանջատումը հստակ էր անցնում Արցախի գծով։ Կար խաղաղության կուսակցություն, այսպես ասած, միշտ էլ այդպես է եղել։ Եվ պատերազմի կուսակցություն։ Ոնց ենք հիմա անելու։ Ես կարծում եմ, որ այն պատկերը, որ մենք հիմա տեսնում ենք ազգային ժողովում, նաև նրանից է, որ չկա այլևս տարանջատում, որտեղ մեծ հաշվով այս մարդիկ իրարից ոչնչով չեն տարբերվում։ Այլևս չկա Արցախի հարցը, այդ ուղղությամբ չկան տարաձայնություններ, այսինքն այդ հարցը մեր պարլամենտի ձեռքում չի, հա, այսպես ասած, ռուսներն եկել են, դու քո պարլամենտում ինչ ուզում ես խոսա, մեկը իրանք վարվելու են նենց, ոնց իրանք որոշել են։ Դրա համար մենք ունենք այս քաոսը։ Կա ինչ որ ուրիշ գիծ, որի շուրջ պիտի քաղաքական դաշտ ձևավորվի։ Շատ լավ։ Չզարմանաք, հարցի պատասխանը հետևյալի մեջ է։ Քանի որ չկա պետական կոնցեպցիա, դա իշխանության ֆունկցիան է։ Հարցերի լուծման տարբերակ առաջարկել։ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկել էր իր տարբերակը։ Դա երանախագահության առաջարկն էր, որին համաձայնություն տվել էր Հայաստանի իշխանությունը եւ Ադրբեջանի իշխանությունը եւ քաղաքական ուժերի մի մասը։ Սա համաձայն էր, մի մասը սա քարկոծում էր։ Քանի դեռ այսօրվա իշխանությունը իր կոնցեպտը չի ներկայացել հանրությանը, չի կարող ձեր ասած բաժանումը լինել, որովհետեւ բաժանում պետք է լինի իշխանական կոնցեպտի շուրջ դեմ եմ, ոչնչացնում եմ, քննադատում եմ կամ խելոք են ճիշտ են անում, այսօրվա հնարավորությունը դա է։ Ցավալիորեն այդ բանը չկա։ Դրա համար քաղաքական ուժերը խարխափում են։ Դրա համար քաղաքական ուժերը ընկել են պոպուլիզմի գիրկը։ Մրցակցում են թե ով շատ Ղարաբաղից նորից տարածքները հետ կբերի, ով Թուրքիային կպատժի, ով ինչքան մեծախոսությամբ հանդես կգա։ Մրցակցությունը մեծախոսության պորոտախոսություն։ Նույնը պարլամենտում է։ Սթափությունը չի աշխատում, հայրենասեր աշխատելն է աշխատում, պորոտախոսությունն է աշխատում։ Եվ այնքան քիչ են ցավոք սրտի Հայաստանում սթափ խոսքի կրողներն ու ասողները։ Այնքան խեղճացած է այդ գաղափարը, որ կարող է լինել նաև այդ ձևի տարբերակ, որը իրավունք ունի ապրելու, հիմնավորվելու, աշխատելու։ Մենք այս պահին էլ մեզ համար շատ դժվար է այդ հարցին պատասխանել, որտեղ ես չգիտեմ այս իշխանությունը ինչ է ուզում։ Տեր-Պետրոսյանը հիշում եք, ասեց, ես ինֆորմացիա չունեմ, ռուսները ինչ են մեզ առաջարկում։ Այս պահին ինչ է Ռուսաստանի առաջարկը Ղարաբաղի հարցի լուծման համար։ Դրա համար սուբյեկտիվ առումով ես ասում եմ, այս պահի խնդիրը որպես նվազագույն խնդիր, բոլորը ամեն ինչ պետք է անեն Ղարաբաղի բնակչությունը ամուր այնտեղ ապրի, ապահովը զգա։ Դպրոց գնա ապահով, ծնողը չանհանգստանա, որ երեխան կարող առևանգեն կամ դրոնը գա խփի, կամ եկուց նոր պատերազմ չսկսվի։ Հարկավոր է այս պահին շունչ քաշել, ցնցուղ ընդունել, այդ հաշտվել այս իրականության հետ, լուծումներ գտնել այս ելման կետից։ Իսկ այս պահին դա կրկնում եմ նվազագույնը այդ մարդկանց հանգիստ, ապահով, խիղճներ հանգիստ այնտեղ ապրելու իրավունքը պետք է ապահովես, որից հետո իսեր ասու, այնքան ուժեղացեք, այնքան զինվեք, այնքան բարեկամներ ու փող ձեռք բերեք, որ ուզում ես խնդիր լուծել, ով է խանգարում։ Տեր-Պետրոսյանը հիշում եք, ասում էր, ես եմ չուզողը։ 12000 քառակուսի կիլոմետր գրաված իշխանությունը, ժողովուրդը չի ուզում, բա իհարկե ուզում է։ Ես եղա տվողը, դուք էլ եղաք բանը, հա, չտվողը։ Այն սիլոգիզմ այնքան լավն է, այնքան հաճախ եմ հիշում։ Ասում է, տալիս ես մասը, պահում ես ամբողջը։ Չես տալիս մասը, կորցնում ես ամբողջը։ Մասը տվողը կոչվում է դավաճան, ամբողջը կորցնողը կոչվում է հերոս։ Տխուր, ցավալի տրամաբանություն։ Արցախի ղեկավարը առաջին նախագահի հետ էր հանդիպել օրերս։ Չգիտեմ, մանրամասնություններին ծանոթ եք։ Ինչ օրակարգով են հանդիպել։ Չէ, մանրամասնություններին ծանոթ չեմ, Արայիկ Հարությունյան հաճախ է հանդիպում Տեր-Պետրոսյանին, հաճախ հանդիպում են իրեն Ղարաբաղի բոլոր նախկին նախագահները։ Ստապ մարդու հետ հանդիպելը արժանապատիվ բան է, մարդ, որը տիրապետում է ամբողջ խնդրին, մարդ, որը ամենաշատն է բախվել, ամենաշատն է հաղթել, ամենաշատը ունի լուծումներ, այդ մարդու հետ խորհրդակցելը շնորհի ավելացնում նրանց, ովքեր ուզում են հանդիպել։ Բայց դա հիմա այս պահին այնքան դժվար է, չունես խաղաքարտ, չունես թաքցված քարտ, որը դնես սեղանին, ասես այս իմ բանակցելու առարկանը։ Այդ առումով դժվար է, այդ առումով է, որ ասում եմ մի քիչ շունչ քաշելու հնարավորություն է պետք։ Այդ առումով էր, որ
եթե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չկրկնվեր, մեզ համար շանս էր բացվում, գիտեք։ Կա այսպիսի մի հատ ադատ միջազգային բաներում, բոլոր երկրները, որոնք կոնֆլիկտների մեջ են, բայց նոր իշխանություն ա գալիս, 6 ամիս, մի տարի այդ իշխանությունային բոլոր խաղացողները ժամանակ են տալիս։ Թիմ ձևավորելու, ասելիք ձևավորելու, բանակցային սեղանին նոր ասելիք դնելու, այդ առումով դու շահում ես եւ շատ լավ կլիներ։ Այս բանը չի հասկացան, որ թեկուս էլի քաղաքացիական պայմանագրից լիներ, թեկուս այդ շրջակայքից լիներ, թեկուս իրանց թիմից լիներ, իշխանափոխություն լիներ, որը մեզ գոնե 6 ամիս հնարավորություն կտար նոր բան ասելիքով մտնել բանակցային սեղան, բանակցային սենյակ, եւ մենք մի քիչ ուշ հավաքեինք, մի քիչ հիմա էլ են փորձում այդ ձևի քայլեր անել, բայց այնքան է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը խեղճացած, որ ես միշտ ասում եմ, սա մեկ դարպասի վրա ֆուտբոլ է։ Քեզ չեն թողում, հասկանում ես, հարցակվես, պայման առաջադրես, դու կրվել ես, կրվածին ով է հարցնում քո կարծիքը, այդ միջոց այդ գործիքը չհասկացան իրանք, Նիկոլ այդքան ձախողվելուց հետո պետք է այսքանը հասկանալ, որ հարկավոր է իշխանափոխություն անել, թեկուզ իր նախաձեռնությամբ, թեկուզ իր թիմից, թեկուզ ոչ կուսակցական, կար այդ առաջարկը, չէ, տեխնոկրատ մեկը, առաջի համարի փոփոխություն։ Այո, բայց որը նաև հնարավորություն կտալ այս բոքսը, որ պարլամենտում գնում այդ բոքսից ձերբազատվել, այս պորոտախոսությունը, որ գնում է դրանից այս մրցակցությունից ազատվել, մի քիչ սթափվել եւ գնալ ռուսների հետ, ամերիկացիների հետ նստել, բանակցել, տեսնենք ուր ենք հասնում։ Մենք այդ շանսն էլ կորցրեցինք։ Հիմա մենք պարտվող ենք բոլոր առումներով, դրա համար զիջում ենք եւ զիջում ենք։ Մեզ 3 րոպե է մնացել, բայց կարևորի մասին խոսելը երբեք ուշ չէ։ Արցախի ճակատագիրը ո՞նց եք տեսնում։ Արցախի ճակատագիրը համարենք այսպես չլուծված, բայց այս պահին մեծամեծ առաջարկներ անելը կարող է վնասել, եւ ես կրկնում եմ, հարկավոր է շունչ քաշել, հարկավոր է նվազագույն պարտադիր խնդիրը լուծել, այդ մարդկանց անվտանգությունը ապահովել, ճանապարհի անվտանգությունը ապահովել եւ այնպիսի երաշխիքներ տալ եւ այնպիսի միջոցներ, որ ղարաբաղցիները չլքեն այդ հողը։ Շատ դժվար խնդիր եմ ասում, որովհետև չի կարող Հայաստանը արտագաղթի, Ղարաբաղը չարտագաղթի։ Չի կարող Հայաստանը աղքատ լինի, Ղարաբաղը շատ հարուստ լինի։ Մի քիչ կոմպլեքսի մեջ է այդ խնդիրը, բայց մեկը պետք է լուծել եւ դրա համար ախր գիտեք որն է խնդիրը։ Պետք է համարձակություն ունենաս խնդրի քոցավի ուղիղ աչքերով նայել։ Մենք խուսափում ենք։ Ինչպես ամեն մարդ, որ վախենում է քո աչքերին նայել, նրան վստահել չի կարելի, այնպես էլ ամեն իշխանության, որը վախենում է արձանագրի իր ճգնաժամը, այդ իշխանությունը չի կարա բարի գործ անի։ Ճգնաժամի հետ պետք է նստես ուղիղ, ազնիվ, քեզ ցավացնողի հետ փորձես բանակցես, փորձես բարեկամներ գտնել, փորձես ճանապարհներ գտնել, փորձես ֆռասնել, բայց ճշտի հետ, այդ ճշմարտության հետ ուղիղ չնստել, չխոսել, հաշվի չառնել, իրատես չլինել, չի կարելի, դա դավաճանություն է։ Ես կարող եմ այդպես լինել, դուք կարող եք այդպես լինել, իշխանությունը իրավունք չունի այդպես լինել։ Հերոսը, որը գալիս է իշխանության, բայց տրամաբանող չէ, կարող է կործանել։ Դավաճանները միշտ կամավոր չեն լինում, անկախ իրենց կամքից են դավաճան դառնում, որտեղ խելքները չի հասնում, զգացմունքներն են աշխատացնում։ Ցանկությունը կապ չունի իշխանության հետ, հնարավորությունն է պետք նայել։ Շարժման հիմնական գաղափարներից մեկը էլի գանք Տաթևի հարցից նա էր, որ Հայաստանում հիմք դրվեց այս մտածողությունը, արա այնքան ինչքան կարող ես։ Վերմակը ոտքերդ մեկնիր վերմակի չափով։ Սա մեր շարժման լոզունգներից մեկն էր։ Երբևէ մենք պետք է այս ախտից դուրս գանք, որ ցանկությունը մեզ չթելարի։ Հետո լացնենք, թե բախտներս չբերեց։ Դու խելքդ չերիքեց, ոչ թե բախտդ չբերեց։ Այս հիվանդությունն է մեր համատարած ախտահարված մասսայական հիվանդությունը, որից պետք է ազատվենք։ Եվ ցավը գիտեք որն է, 2000 տարի այս հիվանդությունը մեր մեջ կա։ 2000 տարի։ Կարդացեք խորենացին ինչ ագրում։ Եկեք մինչև Թումանյան, եկեք մինչև հասեք մեր օրը, կտեսնեք, որ հիվանդությունը ճշմարտությանը չնայելը մեզ միշտ կործանել է, ու էլի կործանելու է։ Խելոք լինես, այսպես եմ ես ասում, սիրտ անջատում ես, զգացմունք անջատում ես, բանականությունը, հաշվարկը եւ ժամանակ ունենաս հաջողություններ։
Սիրելի ռադիո լսողներ, մեզ հատկացված եթերաժամանակը ավարտին մոտեցավ, եթե Երևանում եք շարունակեք լսել լրատվական ռադիոն, եթե Արցախում եք շարունակեք լսել Արցախի հանրային ռադիոն։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալություն։